Եվ ես հակառակը ասեմ, ես այսօր տեսնում եմ, որ շարժում է ձևավորվում Հայաստանում, ես չգիտեմ ինչքանով այդ մարդկանց ասած արդարացի, բայց հակառակն էլ կա, ասում են ինչի պետք է հարկատուները, հիմա մենք այսօր ևս 2.4 միլիարդ դրամ ենք հատկացնում կորոնավիրուսի պատվանի այդ առողջապահական ծախսերի համար։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարդիկ կան շարժում են սկսում, ասում են վճարովի դարձրեք կորոնավիրուսից բուժումը։ Ինչի պետք է մենք վճարենք հարկեր, որ մարդիկ չպատվաստվեն, եւ գնանք մենք լրացուցիչ պետական էս կարող էր օգտագործվել էս գումարը դպրոցների համար, էս կարող էր սոցիալական կարիքներ հոգալու օգտագործվել, հազարու մի ծախսի վրա կարող օգտագործվել։ Տեն շարժում է սկսվում եւ ես կանխատեսում եմ, որ այդ մարդկանց ձայնը ավելի բարձր է հնչելու։ Որովհետեւ ասում են, մենք հիմա էլ ասում են, բանը ինչի պետությունը լրացուցիչ ծախսա դնում քաղաքացու վրա այդ PCR տեստ պահանջելով ամիսը մի անգամ թե երկու անգամ։ Ոչ ծախս չենք դնում, մենք անվճար պատվաստում ենք իրականացնում։ Այն ժամանակ էլ ասում էին Հայաստանի կառավարությունը պատվաստանյութ չունի, ես կպրծնի ուր որ ապրծնում ա պատվաստանյութ, ես չկա, ինչ չկա։ Այսինքն մենք ինչ ենք կենտրոնանում, ով ինչ է ասում։ Մարգինալ ուժեր են, ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ քիչ շատ եմ ասում, մենք նոր ենք 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ է ստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան է ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա, ինձ մի ասեք, ով է խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք, լուծեք առողջապահության նախարարությունը, պետական մնացած մարմինները, մենք հստակ չենք հավաքվել ասելու, որ ինչ որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել։ Խնդիր եմ դրել, գնացեք, լուծեք։ Վատա, շատ վատա պատվաստման թվերը, եւ որևէ ուրիշ մեկի չբողոքեք։ Եվ վերաբերվում է դահլիճում նստած բոլոր մարդկանց, որ գալիս եք, միջնորդում եք, ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում է պատվաստվել։ Պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամբ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Եվ հերիքա նստենք բողոքենք, ամբողջ աշխարհում էլ այդ նույն բանը կա։ Ամենտեղ մի քանի հոգի հավաքվում են, հակապատվաստումային շարժում են անում։ Հիմա էլ ասում են կառավարությունը թունավորում, պատասխանատու ասում եմ իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են։ Ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով։ Այսինքն մեկից չենք պատվաստվել, որ չստացվի, որ տենց կա լավը, որը տենց այսպես ասած էլիտար շրջանակները դրանով պատվաստում են ժողովրդին անվորակը թողնելով։ Էլ տենց բաներ չլսեմ ես, հատկապես կառավարության նիստում ինչ որ արդարացումներ, որ ինչ որ մարդիկ խանգարում են, ես են անում, ոչ մեկ չի կարա մեզ խանգարի։ Գնացեք եւ իմ ձեր դրած խնդիրները լուծեք արդարադատության նախարարություն, ոստիկանություն, աշխատակազմ, չասեք ինձ։ Երեք թիվեք տվել, որ 6000 մարդ պատվաստվել։ Հա, երկրորդը ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար, շատ խիստ միջոցներ է պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաև մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գա նստի ասի, վայ խանգարում են մեզ պատվաստ, ո՞վ է խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրները լուծված են։ Ինչի է տակրում, ո՞վ է խանգարում, ինչա, ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք, լուծեք այդ խնդիրները։ Հետևաբար դնում եմ քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա որոշումն ընդունված։